Մարտի 22-ը ջրի համաշխարհային օրն է։ Հայաստանում, ինչպես աշխարհում, հնարավոր բոլոր միջոցներով փորձ է արվում ջուրը խնայել։ Ջուրը ռազմավարական ռեսուրսներից թերևս ամենակարևորն է, եւ Հայաստանում Veolia ջուր ընկերությունը մեծ պատասխանատվությամբ է ստանձնել ջրային ռեսուրսների կառավարումը եւ տնտեսումը։ Ընկերության որդեգրած քաղաքականությունն է նվազեցնել ջրակորուստները, թե պարտադիր կապիտալ աշխատանքների ծրագրով, թե շահագործման տեղամասերի ուժերով իրականացվող աշխատանքներով, ինչպես նաեւ ապօրինությունների դեմ պայքարով Veolia-ն աշխատում է հենց այս նպատակի համար։ Արագածոտնի մարզի աշտարակ քաղաքի Վարոյի ձորակ կոչվող թաղամասը բացառություն չէ։ Այստեղ հին ջրագիծը փոխարինվում է նոր 110 մմ տրամագծի պոլիէթիլենե խողովակով։ Կառուցվում են անհատական միացումներ, ընդհանուր 500 գծամետր։ Հին ջրագիծը կառուցված է եղել 70-ական թվականներին, գտնվում է քայքայված վիճակում, մետաղական է։ Դուք ինքներդ տեսաք առկա վթարները, որը նորոգման հնարավորություն չկա։ Աշտարակում վերջին ամիսներին ընկերությունը այլ աշխատանքներ է իրականացրել։ Հենրիկ Թումանյան փողոցում փոխարինել է 650 գծամետր խողովակաշար, նորացրել ներտնային միացումները, ջրաչափերը դուրս բերել սահմանազատման կետ, որի արդյունքում միայն այս փողոցում ջրի ավելի քան 3 լիտր կորուստը վերացված է։ Արցախ թաղամասում նոր մուտքագծի եւ 4 փողոցներում խողովակաշարերի վերանորոգումից հետո եւս կորուստները նվազել են։ Նախկին թուջե խողովակը գտնվում էր քայքայված վիճակում, անցնում էր մասնավոր տարածքների տակով, քայքայված վիճակում, հաճախակի էր վթարները, այժմ փողոցով համայնքային տարածքով կառուցել ենք նոր ջրագիծ, որը նույնպես արդեն շահագործվում է։ Նաև կառուցել ենք Արցախ թաղամասի 4 փողոցներ ենք փոխարինել, որ երկուսը նախորդ տարում, երկուսը այս տարի։ Մնացել է մուտքագծերի կառուցումը, այնտեղ մայր գծերը կառուցված է։ Արմավիրի մարզում նույնպես շինարարական ակտիվ եռուզեռ է։ Այստեղ էլ ընկերությունը ջրագծեր է վերակառուցում։ Ակնալիչ համայնքը, Ոսկեհատ ու Արևշատ գյուղերը սնող հին ջրագծերն են նորով փոխարինվում։ Կատարվող աշխատանքների արդյունքում կկարգավորվի ջրամատակարարման տևողությունը, կբարելավի ջրի որակը, կնվազեն շահագործման ծախսերը։ Veolia ջուր ընկերությունում վաղուց ընդունված աշխատելաոճ է։ Շահագործման տեղամասերը վթարներին զուգահեռ նաև իրենց սպասարկման տարածքների խնդրահարույց հատվածներում են աշխատանքներ իրականացնում։ Արարատի մարզի Նորխարբերդ գյուղում արդեն մի քանի ամիս է ջրագծի փոխարինման աշխատանքներ են ընթանում։ Վերջին 6 ամսվա ընթացքում փոխարինել ենք մոտ 3 կիլոմետր հատված։ Ջրամատակարարումով ապահովել է 400 բնակիչ, այսինքն բնակիչները որպես այդպիսին բաժանորդներ էին, բայց գծերը անցնում էին սեփական տարածքներով, որպեսզի պատկերացնենք 3 կիլոմետր կառուցելով շահագործումից հանել ենք հին չուգունե եւ պողպատե 400 եւ 200 տրամագծով խողովակներ, որոնք անցնում էին սեփականատիրական տարածքներում։ Ջրաքանակները այդ խողովակներում չեն կարողանում հետևել, քանի որ մոտեցնող ճանապարհներ չկար։ Բազմաթիվ վթարներ, արկային բազմաթիվ վթարներ, ապօրինի միացումներ։ Այդ ծրագրի արդյունքում խնայեցինք, տնտեսեցինք 8 լիտր վարկյան ջրաքանակ։ Քայքայված խողովակներ, ջրի բացակայություն, շաբաթը 2 վթար, զոդման աշխատանքներ, որոնք արդյունք չէին տալիս։ Սա ամիսներ առաջվա Եղվարդ քաղաքի նկարագիրն է, բայց նոր ջրագծի կառուցմամբ քաղաքի մի շարք հասցեներում այս ամենն արդեն անցյալում է։ Փոխարինվել է Երևան քաղաքում տարբեր տեղեր 500 մետր, 300 մետր ու այդ աշխատանքները իրականացվում են վթարավերականգնողական աշխատանքներին զուգահեռ, այսինքն երբ աշխատակիցները օրվա վթարը հասցնում են ավարտեն, կարողանում ենք ինչ-որ բաժանել, բրիգադը բաժանել երկու մասի, մի մասը անում է այդ շինարարական աշխատանքը, մի մասը վթարավերականգնողական աշխատանք, եւ փորձում ենք տենց անենք, որ օրվա իրանց աշխատանքային ժամը կարողանանք ամբողջությամբ լրացնել եւ այդ աշխատանքները բերի մեր համակարգին, մեր բնակչությանը օգուտ, այսինքն ջրաքանակներ տնտեսենք, չունենանք ապօրինություններ, կարողանանք մարդկանց իրանց գրաֆիկով անխափան ջրամատակարարում ապահովել։ Երևանի տարբեր վարչական շրջաններում էլ ընկերությունը մեկնարկել է ճնշման կարգավորիչ փականների ու հոսքաչափերի տեղադրման աշխատանքներ։ Նպատակը ջրամատակարարման ցանցը կարգավորելն է, վթարների մասին հնարավորինս շուտ տեղեկանալը ու խնայված ջրաքանակը բաշխից ցանց ուղղելը։ Կարգավորիչները դրվում է այն հատվածներում, որտեղ ունենք սեղմած փականներ, մասնագիտորեն կարող եմ ցես նշել, այդ հատվածներում է դրվում, որ կարգավորիչը ինքը իր գործողությունով կարողանա գիշերվա ժամերին ճնշումը բարձր չմնա համակարգում, ինքը ջուր է տնտեսում, հետա տալի այդ ջուրը եւ ոնց որ այդ ջուրը OKČ-ներում է հավաքվում կամ քիչ ջրաքանակ ենք վերցնում։
Իսկ հոսքաչափերը, որտեղ տեղադրվում է, դա արվում է, որ կարողանանք այդ տարածքը ավելի մեզ համար հասկանալի ձևով ջրաքանակները հաշվարկենք, ջրաքանակները կառավարենք, սենց ասեմ, այսինքն ամենօրյա ռեժիմով մեր մոտ հոսքաչափերի տվյալները նայվում է եւ եթե գիտենք այս թաղամասին 10 լիտր վարկյանով ջուր ենք ապահովում, ինքը 10 լիտրը օրինակի համար չգիտեմ միջին թիվ եմ ասում, եթե 10 լիտրը ավելացավ, այսինքն ստեղ ունենք աշխատանք անելու, որտեղ տեղեր ունենք վթարը լինում եւ ոչ միտեղ ցույց չի տալի։ Այստեղ Փարաքարում էլ ընկերությունը հոսքաչափ է տեղադրում, սա նախապես ծրագրված աշխատանք է։ Նման դեպքում թիմն ամեն ինչ անում է աշխատանքները արագ ավարտելու համար, սակայն ջրամատակարարման վերականգնման համար աշխատանք ավարտելը միայն բավարար չէ, պետք է նաև ջրամբարները ջրով լցվեն, իսկ սա ժամանակ է պահանջում։ Եվ այսպես Վիոլիա ջուրընկերությունը հագեցած ժամանակացույցով է աշխատում տարին 12 ամիս, շատ հաճախ օրը 24 ժամ, իսկ շուրջօրյա ռեժիմով ոչ միայն ջրագծերի նորացմամբ է զբաղվում, այլ նաև ջրագողության ու ջրի ապօրինի ջրօգտագործման դեմ պայքարում։ Վիոլիայում գիտեն, որպես կանոն նմանատիպ դեպքերում սպառողը 2 ջրագիծ է օգտագործում, մեկը ջրաչափով, մյուսը առանց ջրաչափի։ Սակայն որքան էլ ընկերությունը պայքարի այս երևույթի դեմ, այն հնարավոր է կանխել միայն քաղաքացիների իրավագիտակցության բարձրացմամբ, երբ քաղաքացին կգիտակցի, որ խմելու ջուրը այգի ոռոգելու համար չէ, հատկապես կլիմայի փոփոխությունների ֆոնին կարևոր է ջրի ամեն կաթիլը։ Հասմիկ Դիլանյան, Էդվարդ Ասատրյան, Ռադիոլուր։